Ռուզանա Սատարյանը իր Facebook-ի էջում գրել է. «Դե բավական է ստել Իլհամ Ալիև Հայաստանում խցանվել են բանականության account-ները» Ճիշտ է։ Ամ նոյեմբերի 10-ին Երաքողմ հայտարարության մեջ ասվում է. բոլոր փախստականները պետք է վերադառնան իրենց հայրենի հողերը։ Մեր հայրենի հողերը Զանգեզուրը, Երևանը եւ Սևանն են։ Մենք անշուշտ կվերադառնանք, - ասել է Ալիևը։ Հայաստանում փակ են բանկանության ականջները։ Դիտավորյալ երկրում ներքին քաոս են առաջացնում, որ ազգը զրկվի իր դիմադրության ուժից, չեղավ եղբայրներ ու քույրեր։ Բոլորս մեզ տանուլ տվացի եւ այս վտանգավոր ու անհավասարակշիր գողակ հուստյան խոսքերից պետք է զգուշանանք նա հող է նախապատրաստում եւ մեր դիվանագիտական լռությունը հանցագործություն է մեկ անգամ չէ որ այս ագրեսորը նման արտահայտություն է անում եւ տեղադրել էի կոնստանտին զատուլինի պատասխանը նրան սակայն այս երկու օր այդ անամոթը նորից է կրկնել երբ հավաքել է զոհվածների հարազատներին խապելով եւ պատերազմի հրահրելով իր ժողովրդին նրա համար ոչ մի արժեք չունի իր բանակում զոհված զինվորը սա այն անձն է որը 44 օրիա պատերազմի զոհերը ծովներ լցնում նրանց ծնողների պահանջից ազատելու համար ինչը նրան այսպես համ արցակ դարձրեց ներքին թուրքերից ովքեր հայոց հաղթանակի շանսը նրա ձեռքը տվեցին ուրացան սեփական ճողովըրթին այդ մամոնայի զավակներն ինչու են լռում թուրքը միշտ էլ հայի վրեժից սարսափել է մի թե հայի վրեժնել են վաճառել իրենց խղճի հետ հագայի դատարան պետք է ազգովի դիմեն քանցագործներ էրդողանին ու ալիևին կալանավորելու համար նրանց նպատակը հայաստանն առանց հայերի ցնելն է դա այդ միջազգային չթույլատրվող zincերով հայոց geny նոր ջարդ կազմակերպելու նպատակն է նրան ոչ ժպտալ ոչ зерքը բացել պետք չէ ճիշտ էս ասում իլհամ փահստականները պետք է վերադառնան ուրեն բաքվի ուսումգայիթի 450000 հայերը նրանք պետք է վերադառնան իրենց կառուցած քաղաքն ու շենքերը ուրեն շահումյանի ու գետաշենի հայերը նրանք անպայման պետք է վերադառնան իրենց էթնիկ բնակավայրերը Որ դարձրեցի կողцо ծրագրի զոհ եւ տեղահանեցիք ուր են նախիջևանի 150000-ից ավել բնակիչները որոնց ննջեցյալների հազարավոր խաչքարերը ավազի վերածելով լցրեցի կարաքսգետը որ վերածնեք հայկական հետքերը ուր են արևմտյան հայաստանի գենոցիդի ենթարկվածներն ու նրանց ժառանգությունը ինքդ քեզ համար վարչատարածքներես նկարում ասելով որ եթե կա արևմտյան զանգեզուր կա նաեւ արևելյան անշուշտ կա եթե կա արևմուտք արևելք պետք է լինի, եթե կարևմտիան Հայաստան, արևելյանում էլ հայերիս ողջ մնացած մի մասն է ապրում, որպէս իրենց խլված բնորանի մի հատված։ Այդքան էլ կեղծիկ ասում են Ձեր տատը հայ է եղել, մի թէ մի կաթիլ ազնվություն չի թողել Ձեր արյան մեջ։ Դու գալիև ամոթ ու պատկառանք ունեցեք, ոչ ազգ էք եղել, ոչ էլ տարածք եք ունեցել։ Բաքուն էլ հայոց բաքուր իշխանի հիմնադրած քաղաքն է եղել որտեղ մինչև ձեր вачаկա տուն ցեղերի գրողելը ապրել ու şenացրել են հայերը ովքեր են եղել նաֆթահորերի առաջին հիմնադիրները իհարկե հայ մեծահար ուստ մանթաշյանները ովքեր են կառուցել ձեր մշակույթի պալատները հիվանդանոցներն ու կրթության օջախները որոնցից մինչ օրս լիուլի օգտվում եք հայերս մի հին իմաստունություն ունեն ասել են խղճաս խղճուկ կդառնաս դուկ մուրացկանի նման մտակ մեր տներն ու գողացակ մեր խիղճ ալիև բացի անասնագո ինչ էք թողել հայաստանի քաղաքակիրթողին լրեկ գոնե ձեզտեղ տվեցինք որ մենք հոշոտեք այս մոլորակի վրա դեռ չի ավարտվել քաղաքակրթությունը հայերս չենք հանձնել ու գիցեք մի օր պատասխանեք տալու ձեր նախնիների նման Ասատրիանը նաև գրել է. Դատապարտում եմ եւ դատապարտելու եմ Թուրքին, քանի շունչ զբերանումս է Թուրքի մեռածն է միայն հայի համարան վնաս։ Գեցեն մեր սահմանապահ տղեր քտականք Թուրքը հիմա էլ երասխում է սադրանքներ տանում, փորձելով հայ զինվորի զսպված զայրույթի աստիճանը։ Նրանք լավ դաստացան մեր հայրենան անվեր զավակներից։ Ցավոք սրտի գնդակը քաջին չի խնայում, ըստ մամուլի հայտնած տեղեկության մեկ զոհ ունենք, ցավի սրտե։ Թուրքի հայի խաղաղությունը ի՞րտ աշնամին է համարում 1000 խոնարում ընկած ինվորի հիշատակին հարազատներին հայոց բանակին սթապլին ենք ամեն վարքյան թշնամին չի քնում նրա հացնարյունը տե եղել եւ մնալու է դուք ուժեղ եք դղերք դուք կարող եք նրանց չմොරածվող դասեր տալ սիվիկ amk-ը գրում է սյունիկում 43-ամյա վարորդը nissan x-trail մեքենայով անցել է մեղրիով անցնող գետը գավիրավոր հուլիսի 16-ին խոշոր ավտովթարի տեղի ունեցել սյունիկի մարզում Ժամը 10:00-ի սահմանում Սյունիքի մարզի բնակիչ 43-ամյա Արսեն Հարությունյանն՝ իрվարած Nissan X-Trail մագնիշի ավտոմեքենայով Մեղրի Կապան ավտոճանապարի 15-րդ կիլոմետր հատվածում դուրս է եկել ճանապարի երթևեկելի գոտուց եւ մոտ 40 մետր գլորվելով մի քանի պտույտ շրջվելով հայտնվել է գետում գրում է Շամշյան. Ոթարի հետևանքով վարորդ Հարությունյանը բժշկական հետազոտման նպատակով տեղափոխվել է Մեղրի բժշկական կենտրոն։ Օպերատիվ օրենժանն ժամանել են Արտակար գյուղի վիճակների նախարարության ֆրկարար ծառայության Մեղրիի TV 56 Հրշեջ ֆրկարարական ջոկատը 1 մարտ կան հաշվարկով։ Հրշեջ ֆրկարարները հոսանքազրկել են ավտոմեքենան, փակել գազաբալոնի փականը եւ սահմանազատել տարածքը։ Օպերատիվ օրենժանն ժամանել են նաեւ ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի 6-րդ վաշտի երկրորդ դասակի ճարայողները, վաշտի հրամանատար Գեգա Մարկարյանի գլխավորությամբ։ Քիփաստով նույն վաշտի ավակետա քննիչի կողմից նյութեր են նախապատրաստվում։ Ահաբեկիչները գրավել են Տիգրան Արզականցյանի կնոջ Ֆրանսիայում գտնվող վիլան։ Հուլիսի 10-ին ահաբեկիչները հարτσակվել են Հայաստանի դեմոկրատական կուսակցության անդամ Տիգրան Արզականցյանի կնոջ Նատալյա Ռոտենբերգի Ֆրանսիայում գտնվող վիլայի վրա։ Աստ Ռոտենբերգի գերարման ահաբեկիչները բռնագրավել են վիլան եւ հաստատել այնտեղ։ Այս մասին Facebook-յան իրաճում հայտնել է Արզականյանցի կինը նա մասնավորապես գրել է հուլիսի 10-ին Ֆրանսիայում գտնվող Իմ Վիլլան բռնազավտվել է Չեչնիայի ժամանակ զրամատական ահաբեկիչների կողմից նրանք Իմ աշխատակիցներին բռնի ուժով վտարել են տարածքի ծեծել պահակներին եւ գառավարիջին կոտրել տեսախցիկները կողպեքները փոխարինել նորով բռնագրավել վիլլան եւ հաստատել այնտեղ Պատվիրատուները ռուս խոշոր օլիգարխներ են ովքեր չեն սիրում Իմ ակտիվ գործունեությունը անուններն արդեն հայտնի են հայտնի է նաև այն գումարը, որը նրանք վճարել են չեչեններին։ Ֆրանսիայի ջանդարմիան եւ ոստիկանությունը մի անգամ եկան եւ ասացին, որ իրենք դրան չեն խառնվել։ Կատեսանյութ, որում ոստիկանությունը համագործակցում է ահաբեկիչների հետ, բոլոր մասնակիցների նկատմամբ քրեական գործեր են հարուցվել առանց բացառության, ամեն ինչ դեռ արჩևում է։ Գրառում ներ Facebook-ի էջում հրապարակել է Գրանտ Եգորովիչը։ Media News-ը գրում է. Դատարանը որոշում կայացրեց գллаնավորել Գորիսի քաղաքապետ Արրուշ Արուշանյանին։ Կենտրոն եւ Նորք-Մարաշ վարչական շրջանների ինքնուր իրավասության դատարանը նախագահությամբ Կարեն Ֆարխոյանի որոշում կայացրեց գллаնավորել Գորիսի քաղաքապետ Արրուշ Արուշանյանին։ Ըստ ՀԿԾ-ի Հայաստան Դաշինքի ներական ցուցակի 32-րդ համարով զբաղեցնող Արուշանյանը հիշյալ դաշինքի օկտեմբերյան առավելագույն քվեներ ապահովելու եւ ընտրություններում ցանկալի արդյունք արձանագրելու անձնական եւ խմբային շահերից ելնելով նախապատրաստել է ծանր հանցագործություն։ Այն է երկու եւ ավելի ընտրողի կաշառք տալը։ Սիսիանի խաղախապետը 3 դիշերը ձեռք բակալվել է ԽԿ Սիսիանի խաղախապետ Արթուր Սարգսյանը 3 դիշերը ձեռք բակալվել է այդ մասին ՍՎԿՄ-ի հետ զրույցում ասաց քնչական կոմիտեի مامուլի խոսնակ Վարդան Թադևոսյանը նա տեղեկացրեց որ Արթուր Սարգսյանին մեղադրանքի առաջադրվել կասկածվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվաጺ 2-րդ մասով ողջտոնեական լիազորությունները չարաշահելը եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300 4-րդ հոդվացի առաջին մասով Պաշտոնատար անձի կողմից շահադիտական նպատակով կամ անձնական այլ դրդումներով կամ խմբային շահերից ելնելով Պաշտոնական փաստաթղթերում ակնհայտ կեղծ տեղեկություններ կամ գրառումներ մտցնելը, կեղծում, քերվածք կամ այլ թվական գրառումներ կամ փոփոխություններ կատարելը, ինչպես նաև կեղծ փաստաթղթեր կազմելը կամ հանձնելը։ Հիշեցնենք, որ Հուլիսի 13-ին Հայաստանի Հանրապետության Գլխավոր Դատախազությունը ԿՀ միջնորդություններ ներկայացրել Սիսի քաղաքապետ Արթուր Սարգսյանին անձեռնմխելիությունից զրկելու վերաբերյալ ինչը կհն բավարարել էր